Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում փոփոխություններ եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեաս։ Շնորհակալություն։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության այս որոշմամբ մենք հերթական քայլ ենք անում կառավարության ծրագրի կարևորագույն թիրախներից 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների եւ նախակրթարանների վերակառուցման, կառուցման ու հիմնանորոգման ծրագրում։ Մասնավորապես այս մեծածավալ ծրագրի շրջանակներում մի քանի ուղղությամբ են աշխատանքներն ընթանում, որոնցից կարևոր ուղղություններից մեկը գյուղական փոքր բնակավայրերում կրթության որակի բարելավումն է ու այդ նպատակով նոր ենթակառուցվածքների ձևավորումը։ Այս աշխատանքների շրջանակներում դեռևս նախորդ տարի վարչապետի որոշմամբ հաստատվել է Սյունիքի մարզում կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ապահովման ծրագիրը, որի շրջանակներում նախատեսվում է Սյունիքի գյուղական բնակավայրերում ստեղծել կրթահամալիրներ, որտեղ իրականացվեն թե դպրոցական, թե նախադպրոցական, թե ոչ ֆորմալ կրթության ծրագրեր երեխաների եւ մեծահասակների համար։ Կրթահամալիրները հագեցված կլինեն անհրաժեշտ լաբորատորիաներով, տեխնոլոգիաներով, այլ գույքով, կունենան մարզադահլիճ եւ հանդիսությունների սրահ, որոնք կծառայեն նաեւ իբրև բնակավայրի մշակութային եւ սպորտային միջավայր, կրթահամալիրը դրանով իսկ վերածելով համայնքային կենտրոնի։ Կրթահամալիրների տեղակայվածությունը ուսումնասիրելու նպատակով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության, քաղաքաշինության կոմիտեի եւ Սյունիքի մարզպետարանի աշխատակիցների կողմից իրականացվել են համատեղ վերլուծական աշխատանքներ, որի արդյունքում առանձնացվել են 40 գյուղական բնակավայրեր, որտեղ կկառուցվեն կրթահամալիրները։ Դրանք կծառայեն նաև իբրև կրթական կենտրոններ շրջակա բնակավայրերի նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաների համար, որոնք կրթահամալիր կտեղափոխվեն հատուկ այդ նպատակով գնված եւ օգտագործվող տրանսպորտային միջոցներով, ուղեկցորդի ուղեկցությամբ։ Աշխատանքների ընթացքում կազմվել են նաև շրջակա բնակավայրերից կրթահամալիրներ տանող երթուղիները, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհների նորոգման ծրագրերով սինխրոնացվել է նշված ճանապարհների բարեկարգման ընթացքը կրթահամալիրների շինարարությանը զուգընթաց։ Ծրագրի իրագործման նպատակով 2023 թվականի պետական բյուջեով նախատեսված է եղել գումար կապանում 3 կրթահամալիրների ստեղծման նախագծանախահաշվային փաստաթղթերի ձեռքբերման համար։ Սակայն հաշվի առնելով, որ ծրագրի նպատակների իրագործման առանձնահատկություններն են փոքրաքանակ աշակերտական համակազմ ունեցող դպրոցները, նախադպրոցական ծառայությունների բացակայությունը եւ շահառու երեխաների փոքր թիվը, հավելյալ քննարկումներ եւ այցեր են տեղի ունեցել, որի արդյունքում վերանայվել է Սյունիքի մարզի կրթահամալիրների ընդհանուր ցանկն ու կրթական կենտրոնները։ Ներկայացված նախագծով նախատեսվում է ստեղծել 40 կրթահամալիր, որոնցից 7-ը կապանում, 33-ը Սյունիքի մարզի մյուս 7 խոշորացված համայնքներում։ Եվ որոշման նախագծով նախատեսվում է, որ այս նպատակով կվերաբաշխվի 440.290.000 դրամի չափով գումար, որը կուղվի կրթահամալիրների ստեղծման համար անհրաժեշտ նախագծանախահաշվային փաստաթղթերի տեղակապման եւ փորձակնության համար։ Կրթահամալիրները բաժանվել են 4 խմբի ըստ հզորությունների եւ տիպի, ընդհանուր առմամբ կառուցվելու է 36 կրթահամալիր, 3 մոդուլային դպրոց, որոնց կառուցումը սկսվել էր ավելի վաղ, եւ տեղի թիվ 1 դպրոցը, որի շենքային պայմանները լավ վիճակում են, վերափոխվելու են կրթահամալիրների։ Միաժամանակ նշեմ, որ նույն աշխատանքները մենք շարունակում ենք մյուս մարզերում, արդեն ավարտել ենք այցերը Արարատի եւ Կոտայքի մարզերում, առաջիկա 2 ամսում պատկերը կամբողջանա բոլոր մարզերի գծով, ընդհանուր առմամբ նախատեսվում է, որ 300 դպրոցների ծրագրով մենք կնախագծենք եւ կկառուցենք շուրջ 150 կրթահամալիրներ գյուղական բնակավայրերում, ինչը թույլ կտա ամբողջությամբ կարգավորել փոքր գյուղական բնակավայրերում որակյալ կրթության հասանելիության ապահովման հարցը։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։